Որոշել եմ խմել մաչա։ Ի՞նչ է մաչան։ Մաչա բառը նշանակում է աղացած թեյ, ծագումը Ճապոնիան է և գտնում են, որ այն ճապոնական թեյ է, բայց իրականում դա այդքան էլ այդպես չէ, նման է թեյին։ Եվ ինչու՞մն է տարբերությունը կանաչ թեյի և մաչայի։ Նրանում է, որ կանաչ թեյի ամբողջական տերևներն են թմրվում, իսկ մաչայի դեպքում ամբողջական տերևները մանրացվում են հատուկ քարե ջրաղացներով։ Մաչան ունի հատուկ բույր ու համ, հարուստ է բնական հակաօքսիդանտներով ու ակտիվ բաղադրամիջոցներով, ինչպիսին են թեանը, կոֆեինը, կվերցետինը, քլորոֆիլը, վիտամին C-ն և թեյի պոլիֆենոլները։ Օգտակար հատկություններն են հակաբորբոքային ազդեցությունը, արյան մեջ լիպիդների և արյան մեջ շաքարի մակարդակի իջեցումը, նաև սթրեսի մեղմացման վրա է ազդում, ուժեղացնում է կենտրոնացումը։ Ահա այսպիսի օգտակար հատկություններով է օժտված մաչան, որը որ խորհուրդ կտամ խմեք և փորձեք դուք ինքներդ, հաստատ կհավանեք, ունի կանաչ թեյի համ, անտառային բույր և այդ ամենին գումարած հաճելի օգտակար հատկություններ։ Այս ամենը բոլորը մեկում՝ մաչայում։